Ուզում եմ այսօր սիրելի եկեղեցի մի քիչ անցնենք թե զատիկ ինչ էր եւ նոր ուխտի մեջ ինչ դարձավ մեր համար։ Ուրեմն ովքեր Աստվածաշունչ կարդում են, նրանք կիմանան, որ հին ուխտում կար այս տոնը զատիկը։ Զատիկը նրա համար արվեց, երբ որ Իսրայել ժողովուրդը լուծի տակ էր, ծառայության լուծի տակ էր Եգիպտոսում, Աստված հատուկ ծրագրով էր տարել դե եւ ինքը նախապես ասել էր, որ այսպես լինելու է, այսպես հրաշքներով պետք է հանեմ ու հանելու ժամանակ 10 հարվածներ եղավ, որից մեկը վերջի հարվածը Աստված ասավ, որ առաջնեկները Եգիպտոսի պետք է մահանան։ Բայց դու որ իմ ժողովուրդն ես, ասավ կվերցնեք առաջի ամիսը, ապրիլ ամիսը, երբ որ այդ ամսվա ասավ կլինի ձեր առաջի ամիսը, կվերցնեք ամեն մեկը գար կվերցնեք ամսի 10-ին եւ մինչեւ 14-ը ձեր տներում կպահեք, ձեր մոտ կպահեք այդ գարներին։ Ես ուզում եմ մի վկայություն պատմեմ իմ կյանքից, որ չգիտեմ, երևի թե մեր հիշողության մեջ տպավորվում է լավ եւ վատ պահերը։ Երևի թե ավելի շատ տպավորիչ է մնում վատերը մեր կյանքում, լավերը որոշակի կարող է մոռանանք։ Ու իմ համար ամենա այդ ձև տպավորիչ պահերից մեկը նա էր, որ մեր տանը մեր տունը սեփական տուն է, պապիկը իր ընկերների հետ գնել էին մի գար եւ որոշել էին, որ որոշված օրը պետք է գնան եւ քեֆ անեն։ Այդ գարին մորթեն եւ իրանց ընկերներով քեֆ անեն։ Ու ես փոքր երեխա եմ, երևի մագապարտեզի, երևի 4-5 տարեկան երեխա եմ։ Ու այդ գարը, որտեղ որ գծված էր այդ վանդակի մեջ, ես թաքուն գնացի, սկսի այդ գարին կանֆետ տալ։ Դե երեխեք ինչ են սիրում, կանֆետ պատկերացել եմ ինքն էլ է սիրում, բանից դուրս եկա, որ ինքն էլ էր սիրում կանֆետ։ Իմ համար մինչև ասենք հիմա զարմանալի է գարը կանֆետ ուտում։ Ու ընքան մոդիկացանք, ընքան սկսեցին սիրել, որ այդ վանդակի մոտով որ գնում էի կողմ, որ կողմ գնում էինք, հետևիցս գալիս էր։ Թաքուն բացեցի, ասել տենամ ինչ կանի։ Բացեցի եւ ուր որ գնում էի կնստեի բազմոցի վրա չէր գալի մոտս։ Թռնում էր բազմոցի վրա, որ ինձ մոդիկ կլներ։ Ներքև լինելի իրան մոտիկ չէր, թռնում էր բազմոցի վրա։ Ունքան sense կապնում է, ուր գնում է հետևից, այսօր ինձ լավ է ես գում, որ ինձ բան լսող մեկը կա, ուր գնում եմ հետևիցս գալիս է երեխա եմ, ինչքան է լավ ես գում դրա։ Համա շատ ուրախացել էի։ Ու եկավ այդ օրը, որ պետքա տանեն։ Դա մի քանի օր ատև է, բուկվալնա։ Ու հետո պապիկս ասում է, թե խի չգնացինք ուրիշ գար վերցնենք, որ այդ վերցնենք։ Ու ես մեծ տրավմա տարա, որ եկան այդ օրը գարին տարան եւ ինչի համար նա վերցրել են տարին շատ մեծ պերեժիվացիա եղել, շատ մեծ, մինչև հիմա հիշում եմ դա։ Երևի ես մի շատ փոքր, մի 4-5 տարեկան ժամանակ սա եղել դա։ Ու մինչև հիմա տպավորված է այդ իմ ապրումները, նրա ինձ լսելը, որ հանկարծ իր աշկից բացակայում է բղավելով մաներ գալ ինձ, մինչև գտնում էր նոր դադարում էր բղավելուց։ Ու երբ որ կարդացի հին ուխտը, ես պատկերացի, որ երբ որ Աստված նրանց տվեց այդ պատվերը, որ վերցրա քո մոտ պահի, որ մենք մարդիկ հասկանան, որ ինչ որ իրանց ընտանիքի մտերիմ ինչ որ մի բան, ինչ որ մեկը դառնար եւ նոր զոհաբերեին նրանք ցավ ունենային իրանց ապրելու։ Նրանց երեխեքն էլ եմ ես պատկերացնում, որ իրար հետ ընտելացել էին, որոշակի մտերմություն են ունեցել, նրան մորթելու ժամանակ ցավ էին ապրել։ Դրա համար Աստված ասավ 4 օր պահի քո մոտ եւ 14-րդ օր 10-ից մինչեւ 14 օրը պահի քո մոտ եւ 14-րդ օրը նրան մորթի եւ նրա արյունը կվերցնես եւ քո տան դրան դիքների վրա այն կասյակներ են ասում ռուսերեն, դրանդիկ, հայերեն, դրանդիկների վրա կքսես։
Եվ ասում է, որ մահվան հրեշտակը կանցնի, կտեսնի այդ արյան հետքը, կհասկանա, որ դու իմ ժողովուրդն ես։ Քո համար, քո տան մեջ արդեն զոհված կա, քո առաջնեկի համար զոհաբերություն կա արած։ Ու մահվան հրեշտակը կողով կանցկենա։ Ու հենց այդպես էլ եղավ, որ տանը որ չկար այդ արյան նշանը, մահվան հրեշտակը մտավ, եթե տան մեջ եղել է քանի հոգի առաջնորդ, այսինքն իր տան մեջ առաջի ծնվածը կլներ կին, տղամարդ կապ չուներ, բոլորի տանը մտավ եւ մահ եղավ։ Սա կոչվում է զատիկ, սա կոչվում է հին ուխտի զատիկ։ Ու այս զատիկը հետարքիրա որ տեղափոխվեց նոր ուխտ։ Ես կուզեմ սիրելի Աստծո ժողովուրդ, մեր եկեղեցում ամեն մեկս հասկանանք, այս խորհուրդը, այս այն ինչ որ այսօր խոսում եմ, մենք հասկանանք ու կարողանանք նաև փոխանցենք մարդկանց, որ ովքեր որ չգիտեն սա։ Ինչ է զատիկը։ Մենք իհարկե կարող ենք կարճ ասել, որ զատիկը մեր Քրիստոսն է։ Դա իհարկե հենց է մեր համար մորթված։ Բայց կուզենամ մեր սրտի մեջ ունենանք ֆունդամենտալ այս հասկացողությունը, այս խորհուրդը, որպես բնաբան Աստծո խոսքից կարդալու եմ Եբրայեցիների 10:5-ից, Եբրայեցիների 10:5 խոսքից։ Դրա համար Քրիստոսը աշխարհ մտնելից ասում է. զոհ ու պատարակ չկամեցար, բայց ինձ համար մի մարմին պատրաստեցիր։ Ողջակեզները եւ մեղքի համար զոհերը քեզ հաճելի չեղան, այն ժամանակ ասեցի, ահա գալիս եմ, ինչպես որ Սուրբ գրքի փաթույթում իմ մասին գրված է, որ քո կամքը կատարեմ, ով Աստված։ Վերևում նա ասում է, զոհ եւ ընծա, ողջակեզներ եւ մեղքի համար արված զոհ չցանկացար, եւ ոչ էլ դրանք քեզ հաճելի եղան, որոնք մատուցվում են ըստ օրենքի։ Այնուհետև ասում է, ահա գալիս եմ քո կամքը կատարելու, ով Աստված։ Ջնջում է առաջինը, որպեսի երկրորդը հաստատի։ Այդ կամքով է, որ մենք սրբվեցինք Հիսուս Քրիստոսի մարմնի միանգամյա ընծայվելով։ Մինչև շարունակելը կուզենամ ասեմ, որ ասում է, որ Աստված այդ օրենքի գրված զոհերից զզվեց, չուզեց դա։ Ինչն է պատճառը, ինչի համար Աստված այդպիսի մոտեցում ցույց տվեց։ Որովհետև մարդը փոխեց դրա իմաստը։ Գիտես, երբ որ գալիս է մի պահ, երբ որ Աստծո ցանկությունը, Աստծո կամքը փոխում ենք մեզ հարմարացնելով։ Գիտեք, երբ որ զոհ են բերում մեղքի, այդ զոհի վրա իրանց ձեռքերը դնում էին զոհի գլխին, ով որ մեղանչել էր։ Եվ այդ մարդի մեղքը փոխանցվում էր նրա վրա, եւ այդ զոհ, այդ գառը, այդ այծը, ինչը որ պետքա զոհաբերեն, նրա վրա էր դրվում մեղքը։ Ու երբ որ նա ընտանում էին զոհաբերելու, դա նշանակում էր ոչ թե ինքը պարտք էր տրվեց Աստծուն, այլ ոչ այդ մարդու տեղը այդ անասունը մահացավ։ Այդ մեղքի պատճառով, մեղքի հետևանքով այդ գառը մահացավ։ Ու մարդը փոխեց դա, մարդը դարձրեց ուրիշ մի երևույթ, որ ինքը մեղանչել է, դա իր համար ծախս է։ Դա իր համար որոշակի ծախսի միջոց է, որ ինքը դա կանի եւ ազատ կլինի Աստծո օրենքից արդեն։ Դրա համար Աստված ասավ, ես զզվեցի, որովհետեւ ես դրանք չեմ ուտեմ, դրանք իմ համար չեն, դա ձեր համար արված, որպեսի ձեր մեղքի պատիժը նա վերցնի։ Եվ դրա համար ասում է, որ նա մի մարմին պատրաստեց, որը որ մեր համար կզոհաբերվեր։ Դա Հիսուս Քրիստոսի մարմինը միանգամյա ընծայոբերումով էր։ Շարունակության մեջ այսպես ասեմ, եւ ամեն քահանապետ, ամեն օր կանգնում էր պաշտամունք մատուցանալու, եւ զոհերն է շատ անգամ մատուցում, որոնք երբեք չեն կարող մեղքերը վերացնել,
բայց նա մեղքերի համար մեկ զոհ մատուցելով մշտենջանապես Աստծո աշկողմը նստեց եւ այնուհետեւ սպասում է մինչեւ որ իր թշնամիները իր ոտքերի տակ պատվանդան դրվեն, որովհետեւ մեկ պատարակով սրբողներին հավիտյան կատարյալ դարձրեց։ Բայց Սուրբ Հոգին էլ մեզ վկայում է վերևում ասելուց հետո. Սա է այն ուխտը, որ պիտի կնքեմ նրանց հետ։ Այն օրերից հետո ասում է Տերը, իմ օրենքը նրանց սրտի մեջ պիտի դնեմ եւ նրանց մտքերի վրա պիտի գրեմ դրանք, իսկ որտեղ դրանց թողություն կա, մեղքի համար այլևս զոհ պետք չէ։ Արդ եղբայրներ, քանի որ համարձակություն ունենք մուտք գործելու սրբարան Հիսուսի արյամբ, որը մեզ համար նոր ու կենթանի ճանապարհ բացեց վարագույրի միջով, որ իր մարմինն է եւ մի մեծ քահանապետ Աստծո տան վրա, նրան մոտենանք նշմա, ինչպես մոտենանք, ճշմարիտ սրտով, լիակատար հավատով, մեր սիրտը չար խղճմտանքից մաքրված, մեր մարմինը մաքուր ջրով, այսինքն Աստծո խոսքով լվացված, աննկուն պահենք հույսի դավանությունը, որովհետև խոստացողը հավատարիմ է։ Եվ միմյանց նկատմամբ հոգատար լինենք, սիրո ու բարի գործերի մղելով։ Եվ մեր մեկտեղ հավաքվելը զանց չառնենք, ինչպես ոմանք սովորություն ունեն։ Այլ միմյանց քաջալերենք եւ այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտեցել է։ Ամեն, փառք Տիրոջը։ Մի հատ հետարքիր Աստծո հայտնությունը Եբրայեցիներին բացատրում է Պողոս առաքյալը, ասում է, որ ինչպես մոդիկանանք Աստծուն։ Գիտես, ծիսակատարությամբ չի ասում ծիսակատարությամբ, այլ մեր անձին ներսի մարդու հետ ասկսեմ Աստված աշխատել, ասում է, ինչպես մոդիկանանք Աստծուն։ Մենք Տեր Հիսուսը մեզ իրավունք տվեց մոդիկանալու։ Նա նստեց Հոր Աստծո աշկողմը մեր համար բարեխոսելով։ Գիտես, երբ որ մենք գնում ենք իր մոտ եւ մեղանչում ենք եւ Տիրոջը խնդրում ենք ներում եւ ինքը Հոր աշկողմում նստած սկսում է բարեխոսել մեր համար։ Եվ Հայրը, երբ որ մեզ նայում է իր որդու այդ զոհի միջոցով, արյան միջոցով նայում է եւ թողություն է տալիս։ Ներում է գալ, երբ որ մենք ապաշխարում ենք։ Ես սրա մասին խոսացել եմ, որ բոլոր մեղքերը, որ մենք ապաշխարում ենք, դրանք են ներվում։ Երբ որ նայում ես հին ուխտի մեջ եւ նոր ուխտի մեջ, Աստծո ձեռագիրը նույնն է, նրա նպատակը նույնն է, մարդուն մտցնի հավիտենական կյանք։ Միակ նպատակը դա է։ Ուրիշ, գիտես, ստեղել է օրհնելու, ստեղել է մեզ օգնելու, ստեղել է տալիս մեզ բարիքներ օգտվենք, իրան վայելենք։ Ճասմա սկզբից խնդրեցեք Աստծո արքայությունը եւ արդարությունը եւ մնացածը ձեզ կտրվի, երբ որ սկզբից դա է։ Աստված ուզում է, որ մենք ունենանք դրանք, բայց սկզբից մեր հավիտենական կյանքի մեջ հաստատուն լինենք։ Ու նրա գերագույն նպատակը լինելով ամեն խանգարող բան արանքից հանեց։ Ու մեր մեջ Աստծո եւ մեր մեջ խանգարողը դա մեր մեղքն էր։ Ու նա խաչափայտին կամեց։ Երբ որ նայում ես այդ ֆիլմը, այսօր մի փոքր դերվակ նայեցինք, խորհուրդ եմ տալի տարին մի անգամ կարելի է կակ մինիմում նայած դա։ Այդ ապրումներն ունենանք, թե ինչերով անցե, չգիտեմ, փորձագետներն ասում են, որ նույնիսկ այդ դաժանությունը, որ Մել Գիբսոնը փորձել է ներկայացնի այդ ֆիլմի մեջ, ամբողջական չի նույնիսկ, ավելին ա եղել, պատկերացնում եք։ Ես կադր է լինը, որ ես աշկերս փագում եմ նայելուց։ Եվ ասում է, երբ որ նա մահացավ, մի հատ հետարքիր բան ասում,
կուզենամ Ղուկաս 23-ի 44-ը, Ղուկաս 23:44, 6-րդ ժամի մոտ էր եւ ամբողջ երկրի վրա խավար եղավ մինչև 9-րդ ժամը։ Եվ արեգակը խավարեց ու տաճարի վարագույրը մեջտեղից պատռվեց։ Այն իրողությունը, որ ասում է 3 ժամ երկրի վրա խավարատեր է, տիրե 3 ժամ։ Այսօր երբ որ արևը խավարում է, րոպեներ է տիրեմ, երբ որ մոլորակը գալիս է նրան պահում է, դա լույսը չի կորչում։ Բայց այս ժամանակ ասում է խավար տևեց։ Այսինքն լույս չի եղել։ Պատկեր ամբողջ երկրի վրա է շեշտը։ Երբ որ հեղինակը գրում ամբողջ երկրի վրա, դա Ղուկաս ավետարանի շնա է Պողոսի աշակերտը, նա բժիշկ է եղել։ Նա այդ ինֆորմացիան վերցրած ասում, նա հենց այնպես չի ասում, որ միայն այս տարածաշրջանի, ասում ամբողջ երկրի վրա խավար է եղել։ 3 ժամ։ Իմ չգիտեմ ոնց կուզեք պատկերացեք, սիրելի Աստծո ժողովուրդ, իմ պատկերացումն է, որ այդ լույսը, որ Աստծուց գնում է թե արևի վրա, թե բոլոր այդ այս մեր տիեզերքի վրա, այդ լույսը փակվեց։ Ու դրա համար այդ 3 ժամ խավար եղավ։ Ու ասում է, այդ ժամանակ այդ տաճարի վարագույրը, որի հետևում դրված էր ուխտի տապանակը, որը խորհրդանշում էր Աստծո ներկայության, որ Աստծո ներկայությունը այդ է կա։ Ուրիշ բան չէր, որ Աստծո ներկայությունը այդտեղ կա։ Դա էր խորհրդանշում։ Ասում է այդ վարագույրը պատռվեց։ Եվ դա խորհրդանշում է, որ Աստծո ներկայությունը այդտեղից գնաց։ Այդտեղից դուրս եկավ Աստծո ներկայությունը։ Բայց փառք Տիրոջը, որ նա մեզ որբ չթողեց, նոր ուխտի մարդկանց գիտես ինչ, ասում է, երբ որ տաճարից գնաց այդ ներկայությունը, ասավ, ես ձեզ որբ չեմ թողա, կխնդրեմ հորիցս եւ նա մխիթարիչը կուղարկի ձեզ։ Սուրբ Հոգին կգա եւ կբնակվի ձեր մեջ։ Եվ ասում է ձեզ կսովորցնի, այն ինչ որ ձեզ ասեցի, որովհետեւ ինձանից կվերցնի եւ ձեզ կփոխանցի եւ կսովորցնի այն ինչ որ Տեր Հիսուսը մեզ համար ասեց։ Ու երբ որ նայում ես այս շղթային, տեսնում ես, որ Աստծո գերագույն նպատակը իմ ու քո սիրտը բացելն է, իր առաջ մաքրվել է եւ մտցնել երկնային արքայություն։ Սիրելի Աստծո ժողովուրդ, Արտաքուս, երբ որ Արտաքուս ինչ որ մի բանի մասին Աստված խոսեր, նա կնշեր, որ Արտաքուստա։ Կարանք Արտաքուս որևէ ծիսակատարություն անես։ Նայում ես այսօրվա երեկվանից ավելի ճիշտ սկսված զամբյուղներով մարդիկ տանում են, այդպես են սովոր, իրաց մեղադրելու չի, իրանց սովորցրել են այդպես, զամբյուղներ են տանը մորշնելու, դրանց մեջ դրած, ասենք, կուլիշներն է, ձվերն է ներկած, չգիտեմ էլ ինչեր ամեջին։ Հա, տենց ինչ որ բաներ են դնում, տանում են, որ այդ ձև են սովոր է։ Դա արտաքուստ գործողություն է, որը որ կտրված է Աստծո հետ հաղորդակցությունից։ Որովհետև եթե մենք ցանկանում ենք Աստծո հետ հաղորդակցվենք, նա ասել է ոնց հաղորդակցվենք։ Հա, հիշում եք, երբ որ Սամարացի կնոջ հետ խոսում էր, նա ասավ Աստված ինչպիսի երկրպագուներ է իրան մանգալի, ով է հիշեմ, ովքեր որ հոգով եւ ճշմարտությամբ կերկրպագեն Աստծուն։ Աստված այդ տիպի երկրպագուներ է փնտրում իրան։ Ուրեմն մի քանի բաներ որ կուզենամ նշեմ ու կանցնենք մեր օգնյալ ծառայությանը։ Տեր օգնի մեր եղբայրները այսօր առավոտվանից ծառայում են։ Այս ասում եմ, երբ որ այս տոնը ուրախության տոն է։ Մեր համար ուրախության տոն։ Իհարկե մենք պերեժիված ենք, մենք ապրում ենք այդ Տիրոջ տառապանքը, մենք հուզվում ենք, մենք նրա այդ տառապանքների մեջ տեսնում ենք ոչ թե ես որ նոր ապաշխարել ասում եմ, որ հանկարծ է տերն է, մի քանի զինվոր գոնե կսպանեին, ինձ սպանելուց առաջ հաստատ մի քանիսին կսպանեի, չէի թողա որ իմ Տիրոջս տենց անեն, բայց երբ որ հասակ ունեցա, հասկացա որ
Իմ մեղքերն են նրան բարձրացրել դե։ Իմ մեղքերն են նրան գամել այդ խաչափայտին, այդ տանջանքի ճանապարհի մեղքերի համար պատճառ եղավ, որ ինքը հասկենա։ Ու երբ որ նայում ես այս ընթացքին Քրիստոսի, տեսնում ես, որ նա ուղղված է սիրոց արած այդ գործողությունը ինձ ու քեզ անհատական։ Չեմ ուզի ասես, ես իմ ամուսինի, ես իմ երեխեք, ես իմ ծնողները, անհատական իմ համար արավ, իմ համար։ Դու էլ ասա, որ քո համար արե դա։ Այդ գործը ամեն մեկիս համար անհատական ինքը արավ։ Ու շատ հետաքրքիր էր, որ Քրիստոսի զոհաբերությունը եղավ հենց այդ զատկի տոնին։ Պատկերացնում եք։ Ես այսպես եմ պատկերացնում, որ այդ զատկի տոնի ժամանակ Աստված իր միածինը զոհաբերեց ամբողջ մարդկության մեղքերի համար։ Հենց այդպես է գրված է, որ ինքը մեր համար զոհաբերեց։ Պատկերացնում եք, այդ զոհաբերությունը իմ ու քո համար ինչ էր նշանակում դա։ Առաջի բանը, որ կուզենամ մեզ սրտերեմ նշենք, որ Տեր Հիսուսի հարությունը Տերը կրեց մարդկության անհնազանդության մեղքերի պատիժը։ Իմ ու քո մեղքերի պատիժը կրեց։ Բավարարելով Աստծո արդարության պահանջները եւ խաղաղեցրեց Աստծո զայրույթը։ Այդ տանջանքը, որ անցավ, նա այդքանը բավարար էր ամբողջ երկիր մոլորակի համար, մարդկության համար, բավարարեց այդ պատիժը մեր կրելով եւ Աստծո զայրույթը իջացրեց։ Որովհետեւ Աստծո զայրույթը բարձրանում է մեղքի հանդեպ, որովհետև նա կատարյալ սուրբ լինելով եւ մարդը լինելով մեղսալից չի կարա մեկտեղ գտնվել, չեն կարա նույն տեղ գտնվեն։ Դա ոչ թե Աստված դաժան է, այլ նրա կատարյալ սրբությունը չի թողնում մեղավոր մարդը մտնի դրա մեջ։ Ուրեմն նա կրեց մարդկության անհնազանդության մեղքերի պատիժը, բավարարելով Աստծո արդարության պահանջները եւ խաղաղեցրեց Աստծո զայրույթը։ Երկրորդը, Տեր Հիսուսի հարությունը դա աստվածային հաստատում էր, Աստծո կողմից հաստատում էր, որ Հայրը ընդունեց իր որդու մահը որպես զոհ մարդկության մեղքերի համար։ Հարությունը, երբ որ նա հարություն առավ, դա հաստատեց, որ այս զոհը Հայրը ընդունեց ու բավարարեց։ Չգիտեմ, բարդ եմ խոսում, թե հասկանալի է։ Հասկանալի է։ Եվ նստելով հոր աշկողմը մեր համար բարեխոս եղավ։ Ու նա ամեն ժամանակ, երբ որ մենք գնում ենք իր մոտ, երբ որ գնում ենք իրան խնդրելու, նա ամեն ժամանակ բաց է։ Այդ ճանապարհը բացեց։ Ճանապարհը բաց է եւ պատկերացեք, գիտեք ինչ, երբ որ հիմա ասում են, որ ցանկանանք գնանք Միացյալ Նահանգներ, ովքեր Միացյալ Նահանգների վիզա ունեն, նրանց մասին չի խոսքը, ովքեր չունեն նրանց մասին, ոնց գնանք, երբ որ ճանապարհը փակ է, չենք կարա, չէ՞։ Բայց գիտենք, որ կա այդ երկիրը կա, ես ռեկլամ չեմ անում այդ երկրին, պրոստը գնալ ման գալու մասին է խոսքը։ Բայց գիտես, որ այդ երկիրը կա, կուզենաս գնաս ման գաս քաս, բայց երբ որ հնարավորություն չունես գնալու, ճանապարհը փակ է, հնարավորություն չկա գնալու։ Այս հակառակը Աստծո հետ է։ Աստված բացել է ճանապարհը իր որդու միջոցով, որ մենք կարողանանք գնանք իր սրբության առաջ կանգնելու եւ նրանով մաքրվելու, բայց մարդը դժվարացնում է, ծիսակատարություններ ավելացնում, տարբեր բաներ մտցնելով, որը որ Աստծո կամքը չի, որը որ Աստծո ծրագիրը չի, Աստված միայն ասել է, որ կհավատաս, երբ որ կգաս, կխոստովանես,
կմեղանչես, մեղակը գասի առաջ։ Դու եւ կապաշխարես քո կատարածից, կբացվի քո համար։ Դուռը կբացվի։ Ու երբ որ ես ու դու ապաշխարում ենք, մեր հավատքը կենթանանում է։ Մեր հավատքը կենթանանում է։ Մինչև այդ Աստծո խոսքը ասում է, որ այն առանց գործի հավատքի գործերի, որը որ չկար մեր կյանքում, այդ հավատքը մահացած էր։ Բայց երբ որ մենք ապաշխարում ենք, մեր հավատքը կենթանանում է ու գալիս ենք դեպի Աստծուն, դա չի դառնում, գիտես ինչ, մի հատ բնավորության գիծ, որ ես ասենք ես բնավորություններն ունեմ, ես ձևի ապրում եմ, այս հավատքս էլ դառավ մի հատ բնավորության գծերից մեկը, դա չի նշանակում, դա նշանակում է, որ դառնում է իմ ու քո կենսակերպը, ապրելակերպը, կենսակերպ, այսինքն իմ էությունը ամբողջությամբ արդեն փոխվում է, ու նույն մարդը չի այլևս, այլ նոր մարդ է Աստծով։ Ու իր նպատակն Աստծո նպատակն է, որ մենք այդպես նոր մարդ լինելով, որ արդեն մեր հավատքը կենթանացել է, մենք լինենք եկեղեցու մեջ այն մարդիկ, ովքեր բերում են շինություն, մարմնի մեջ, Քրիստոսի մարմնի մեջ շինություն բերող մարդիկ, ուրիշ գիտես ինչ, երբ որ ես ու դու փրկվեցինք, երբ որ դրա մեջ մեր մեղքերը ներվեց, սրբվեցինք եւ մենք արդեն փրկված ենք, ու վсё, իմ բնավորությունը փոխվեց, արդեն կենսակերպը սա դառե, այլևս ես չեմ մտածեմ, որ դա ինչ որ մի հատ նոր բան եկավ իմ կյանքում, որ պետք է աղոթեմ, պետք է ինչ որ տեսակատարություններ անեմ, այլ իմ կենսակերպը փոխվեց, ասում է, մի ուրիշ նպատակ եկա քո համար ու իմ համար, որ իր մարմնի մեջ շինություն բերենք։ Քույր աղբերների մեջ ես լինեմ շինություն բերող։ Քրիստոսի մարմնի մեջ ես լինեմ այդ կապող օղակը, որպես շինություն, եթե պատկերացնեք, ամեն մեկս որպես քար դրված ենք այդ շինության մեջ։ Եվ ասում է, նրա գլուխը Քրիստոսն է, այդ շինության գլուխը, այդ անկյունի քարը, այդ ֆունդամենտը, այդ հիմքը Քրիստոսն է, բայց մենք էլ նաև քարեր ենք դրված այդ շինության մեջ։ Իհարկե, քարերը ավելորդ բաներ են ունենում։ Սուրբ Հոգին տաշում է դար մեր վրայից, որպեսզի կարողանա տեղավորել մեր տեղը դրված։ Հա, չենք գնում, չէ՞ ուրիշի տեղը մենք զբաղեցնում, այլ մենք ամեն մեկս մեր տեղն ենք զբաղեցնում։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ու երբ որ մենք սկսում ենք այդ տիպի կյանք ապրել, շինություն բերել մեր շրջապատին, գիտես ինչա կատարվում, կատարվում է մեր մեջ արժեքների փոփոխություն, վերստին ծնվելուց հետո։ Մեկ հետենը մեզ էս, այն ինչ որ երևացողը, Աստծո խոսքը ասում է, որ դա ինչա, դա ժամանակավոր է։ Այս ինչ որ երևում է, պատկերացնում ես, ինչ որ նայում ենք, մեզ ենք նայում, այս ինչ որ նայում ենք, ամեն ինչ տեսնում ենք, ասում է, Աստծո խոսքը ասում է, դրանք ժամանակավոր են։ Իսկ այն ինչ որ չի երևում, հավիտենական է։ Ու մեկ է տեսնում ես, որ քո կյանքը արդեն սկսել է այդ չերևացող բաների համար ավելի շատ ռեագիրովեց արվել։ Քո սիրտը սկսում է ռեագիրովեց անել այն չերևացող բաներին, ավելի շատ։ Մեկ է այդ գործողություններին, այդ Աստծո կամքի սկսել է քո սիրտը արձագանքել։ Գիտես, երբ որ Աստծո խոսք են ասում, չես ասում էլի սկսին Աստծո խոսք ասել, մեկ է ասում ես հոբ լա սպասի տենամ, ինչ ասվում ստե, որտեվ այդ իմ համար է, իմ համար է գրել Տեր Հիսուսը։ Հալելույա։ Եվ վերջացնելուց առաջ կուզենամ ասեմ, որ սկզբից մենք խոսացինք այդ կնիքի մասին, որ
Զադիկի, որ կսվել էր դրանդիկների վրա։ Հայտնության գիրքը ասում է, որ նաև հավատացյալների վրա կա կնիկ դրված։ Գրված չի ինչ կնիկ, բայց իմ համոզմունքն է, սա իմ անձնական համոզմունքն է, որ դա Քրիստոսի արյան կնիկն է դրված, որ սա գնված է իմ արյունով։ Ու այս արյան կնիքը ցույց է տալի իմ եւ քո պատկանելությունը, թե ում եմ ես պատկանում։ Երբ որ հոգեվոր կյանքում նայում են դիվական աշխարհը, նայում են հրեշտակները, նայում են բոլոր այն հոգիները, որոնք որ տեսնում են, մեզ տեսնում են, որ այս մարդիկ պատկանում են կենթանի Աստծուն, որոնք որ գնված են ամենաթանկ գնով, կենթանի Աստծո որդու արյամբ, ու այդ կնիքը մեր վրա լինելով, ուզեմ ձեզ ասեմ, որ հոգևոր աշխարհը ոչ մեկ իրավունք չունի առանց նրա թույլատրության, առանց նրա տեղեկության մեզ մոտիկանալու որևէ մեկը, որտեղ մեզ պատկանող այնում որ մենք պատկանում ենք, Տեր Հիսուսը այսպիսի մի խոսք ասավ, ոչ մեկ իմ ձեռքից ձեզ չի կարա վերցնի, հափշտակի, գողանա, ասավ, գիտեք ինչ հա շարունակեմ, այդքանը երևի կբավարարվեր մեզ հասկանալի կլիներ, բայց շարունակության մեջ ասում է, որովհետև իմ հայրը բոլորից մեծ է, ոչ մեկ չկա նրանից բարձր, նրանից մեծ չկա, ու հայրը ամեն ինչ խոնարհացրեց իր որդու առաջ, որովհետև նա իր կյանքը տվեց, նա իր հոր խոսքը գետին չգցեց, երբ որ նայում եմ այդ տառապանքի ընթացքը, ասում եմ, ոնց այսքանը համբերատար անցավ, ու ասում է, ձեզ ոչ մեկ իմ ձեռքից չի կարա հափշտակի, չի կարա վերցնի, իմացեք, որ դուք ամենից մեծին եք պատկանում, եթե մենք պատկերացնում ենք աշխարհի մեջ պրեզիդենտներ, թագավորներ, մեծամեծներ, թաքնված կառավարողներ, ովքեր որ կառավարում են աշխարհը, ու շատ վատ են կառավարում, ասեմ, գիտեք, նրանք ոչնչություն են, Աստծո խոսքը ասում է, որ մարդը մահանում է, նրա բոլոր ծրագրերը նրա հետ գերեզման են իջնում։ Ինչպիսի մեծ մարդ ուզում լինի, աշխարհակալ մարդիկ են եղել, ովքեր երկրներ են գրավել, նրանք չկան, եւ նրանց սարքածն էլ չկա, ասեմ ավելին, նրանց սարքածն էլ չկա, բայց նրա սարքածը Քրիստոսի սարքածը, Քրիստոսի ստեղծածը, մինչև որս կա, ու լինելու է, մինչև որ նա կգա, դա եկեղեցին է, նրա արյամբ գնված մարդիկ լինելու են մինչև աշխարհի վերջը, մինչև նրա հետ հանդիպումը լինելու ենք սիրելիներ ջան, ու այդ կնիքը, այդ մեր պատկանելության կնիքը, ես մտածում եմ ասեմ, երբ որ մեր գիտությունը շատ զարգանա, դե լավ զարգացել է, բայց մտածեմ լավ շատ զարգանալու տեղ ունի։ Գիտեք, գիտությունը, կուզեմ մի բան ասեմ, գիտությունը, որ զարգանում է, դա չի նշանակում, որ իրանք ինչ որ օրենքներ են հորինում։ Ոչ, բացահայտում են օրենքները։ Աստծու դրված օրենքները, իրանք բացահայտում են։ Հա? Երբ որ Նյուտոնը բացահայտեց երկրի ձգողականությունը, ինքը չհորինեց այդ Պրոստ ինքը բացահայտեց այդ օրենքը, Աստծո օրենքը բացահայտեց։ Երբ որ բժշկությունը կամ այդ գիտությունը ավելի շատ խորանա, ես մի բան եմ պատկերացնում, երբ որ մեր գենետիկան նայեն, մեր գենետիկայի մեջ բոլոր վերստին ծնված մարդկանց գենետիկայի մեջ ես պատկերացնում եմ, որ մի ընդհանուր բան է լինելու։
Որտեվ ամեն անգամ, երբ որ մենք ընդունում ենք հաղորդություն Աստծո մարմնի եւ արյան հետ, մեր մեջ ինչ որ մի բան ընդհանուր է դառնալու։ Ես հավատում եմ տենց, այս իմ կարծիքն է, որ դա կա տենց։ Ուրեմն սիրելի Աստծո ժողովուրդ, կուզենամ ամեն մեկս մեր սրտի մեջ ունենանք, որ զատիկը ուրախանալու, ցնծալու տոնա։ Իմ պատկերացմամբ իհարկե Աստված, երբ որ մարդ դառավ, դա էլ էր մեծ հրաշք, բայց Քրիստոսի հարությունը առանցքային եղավ ամբողջ մարդկության համար, որտեղ նրա հարությունը ճշմարիտ դարձրեց նրա բոլոր խոսքերը։ Երբ որ նա հարություն առավ, աշակերտների սիրտը տեղն ընկավ, որտեղ աշակերտներ կային, որ Էմավուս էին գնում, անունները գրված չի, նրանք երբ որ հանդիպեցին Տիրոջը, Տեր ասում նրանց աչքերը բռնեց, որ նրանք չճանաչեն իրեն, ասում նա դու մենակ դու ես Երուսաղեմ, չիմացար ինչ եղավ, ու սկսում են բացատրել ինչ ա եղել, բայց Տեր Հիսուսը սկսեց իրանց բացատրել, թե Քրիստոսի համար գրված այս բաները այսպես է լինելու։ Գիտեք, իրանց մեջ քանդվել էր այդ, ասում եմ մենք էլ հույս ունենք, որ նա է Մեսիան։ Պատկերացնում եք, նա ասում է հույս ունենք, բայց նա մահացավ արդեն երրորդ օրն է։ Այդ բոլոր հույսերը ոչնչացան։ Լավ բարի մարդ էր, բժշկություններ էր անեմ, շատ լավ բաներ էր խոսեմ, բայց մեր հույսը կոտրվեց, որովհետև նա մահացավ, իրանք տեսան, որ մահացավ։ Եվ խոսք ասում է, որ նա Տերը սկսեց նրանց բացատրել, ամեն ինչին ուխտով բերեց, բացատրեց, ցույց տվեց, որ սա սենց է լինելու, եւ ասում է հաց ուտելու ժամանակ, որ կտրեց հացը, ասում է նրանց աշկերը բացեց եւ նրանք ասին, վաու, Տերներ, ոնց մեր սրտերը մեր մեջ այրվում են, մենք չենք հասկանում, նույնիսկ ուշադրություն չէին, այնքան տրտմած են, որ սրտերին չէին ուշադրություն դարձնեմ։ Գիտեք, ինչ ուրախություն եղավ իրանց, որ ասում է նույն պահին վազելով Երուսաղեմ գնացին։ Այդպիսի ուրախություն եղավ։ Այդ ժամը ուշ ա եղել, որովհետև ասում է ժամ արդեն ուշ էր, ասեցին մի գնարի մեր մոտ կմնաս, ու ասում է ժամին նենց ուրախություն եկավ իրանց մոտ, որովհետև այդ ամբողջ Քրիստոսի խոսքի հարություն իրանց մեջ տեղի ունեցավ։ Ուրախությունից վազին Երուսաղեմ գնացին, որ բոլորին ասել, լսեք, մեր Տերը հարություն առել։ Նրա բոլոր խոսքերը ճշմարտություն է, նրա բոլոր խոսքերին կարելի է վստահել, որովհետև դա ճշմարտություն է։ Հիմա ուզում եմ ինձ ու քեզ էլ ասեմ, մենք երանելի ենք, որովհետև երբ որ դու նորուխտը կարդում ենք Քրիստոսի ամեն մի խոսքը, առաքյալների խոսքը, որ Սուրբ Հոգու ներգործությամբ գրվել է, նա կենդանի է։ Եվ Տեր Հիսուս ասավ, այն խոսքերը, որ ես խոսեցի, նրա մեջ հոգի եւ կյանք կա։ Փառք մեր Տիրոջը։ Կուզեմ ամեն անգամ, եթե թուլացել ես գիրք կարդալուց, սիրելի քույրս, եղբայրս, ուժեղացրա, որովհետև իմացի, որ այդ ամեն մի խոսքի մեջ կա հոգի եւ կյանք։ Եթե թուլացել ես քո աղոթքները, քո գիրք կարդալ, կխնդրեմ, այսօրվանից փոխի, որովհետև այդ խոսքի մեջ այնքան արժեք կա, այդ խոսքի համար, որ եկավ մեզ տվեց այդ խոսքը եւ իր հարությամբ ինքը հաստատեց, մեր համար արած գործ կա, բացի կարդա, շփվի եւ նա քո կյանքը կփոխի։